Միանշանակ պետք է արցախցիների հարցը պահենք մեր ուշադրության կենտրոնում, արցախցիներին պետք է ապահովենք բնակարաններով, արցախցիներին պետք է լիարժեք ինտեգրենք մեր հասարակության մեջ, բայց դրա հետ մեկտեղ բոլոր հնարավորությունները օգտագործենք արցախցիների վերադարձը կազմակերպելու համար իրենց հայրենի հող։ Արցախի տարածքում, չգիտեմ, պատմության մեջ երևի առաջի անգամ է, ինչ պատմությունը կա, որ Արցախի տարածքում հայեր չեն ապրում։ Արցախի հարցը փակված է մենակ Նիկոլ Փաշինյանի համար։ Արցախի հարցը անգամ փակված չի Ալիևի համար։ Դրա համար է Ալիևը ամեն օր փորձում Մինսկի խումբը լուծարեք, դատական հայցերից հրաժարվեք, հայտարարություններ արեք, որ սենց է, խոսում է անընդհատ, չգիտեմ, Սևանը մի անվանում է ասում, Վարդենիսը մի ուրիշ անվանում, էնի մի ուրիշ անվանում, տենց ինչ որ ադրբեջանական անվանումներ, որովհետև ինքը հասկանում է, որ դա չի կարալու ինքը մարսի, չի կարալու մարդկանց տեղահանումը, բռնի տեղահանումը մարսի։ Արցախում այսօր հայերը չեն ապրում բացառապես մի բանի համար՝ իրենց ազգային պատկանելիության համար։ Իսկ եթե ազգային պատկանելիության համար մարդուն հետապնդում ես, կարևոր չի, սպանում ես, հոգեբանական ճնշման ես ենթարկում, իրավունքներն ես սահմանափակում, դա ցեղասպանության էլեմենտներ է, որը կա։ Իսկ Ալիևը դա շատ լավ հասկանում է, ի տարբերություն մեր իշխանությունների, որոնք ասում են Արցախը մեր համար բեռ էր եւ Արցախից պետք էր ազատվել։ Մեր համար երբեք Արցախը բեռ չի եղել, երբեք։